Մի քանի օր առաջ, երևի 2 օր առաջ կարծում եմ 2 օր առաջ խոսում էի այս խոսքը ու ես կիսվում եմ այսպեսի մտքով, ասում եմ բոլորի տանն են լինում են ֆալշեր, բայց իսկապես հրաշալի երկրպագություն ունեցանք, ասեք, հրաշալի էր, չգիտեմ, հրաշալի էր, չէ՞։ Հավատացեք, մի քանի օր առաջ ասում եմ, կիսվում եմ, ասում եմ, ախր հասկանում եք, բոլոր եկեղեցիներում են լինում են ֆալշ նոտաներ, բոլորն էլ ունենում են սխալ երաժշտություններ, բայց կարևորը պարունակություն, կարևորը որ կա բովանդակություն, կարևորը որ կա միտք, կարևորը որ կա օծություն։ Ես ուրախ եմ այսօրվա համար, իսկապես Տերը գիտի։ Ուզում եմ մի խոսքով կիսվել այսօր ձեր հետ ասեք մի կարևոր միտք, չգիտեմ համաձայն եք իմ հետ թե չէ, դուք տարիների ընթացքում փնտրում եք որակ, ովքեր են ձեզանից տարիների ընթացքում փնտրում որակ, այսօրվա իմ պատգամի վերնագիրը փնտրում եմ որակ։ Ես գիտեմ, որ դուք տարիների ընթացքում բոլոր մարդիկ այդպես են, տարիների ընթացքում անպայման փնտրում են որակ, ավելի որակյալ, ավելի ճշգրիտ, ավելի անհրաժեշտ, բայց ինչպես գանք դրան, ինչպես ունենանք դա, որակյալը կամ որակը, խոսքս ունի անկեղծ ասած երկրորդ վերնագիրն էլ, բայց չգիտեմ դա ոնց ասեմ, իմ համար դա մի փոքր անհարմար եմ անգամ զգում, ինչով ես լողանում, դա մի տեսակ անհատական է շատ, ինտիմ գուցե այդ բառը, շատ անհատական, շատ անհատական, հա, դա փորձեմ շատ չօգտագործել այդ բառը, բայց ինչով ես դու լողանում, շատ կարևոր է։ Ուզում եմ մի հատ հարց ևս տալ, էլ չեմ հարցնի, անկեղծ էլ չեմ հարցնի, այսպիսի հարցերով չեմ անհանգստացնի, ասեք խնդրեմ, երբ են վերջի անգամ ձեզ լողացրել։ Ես անկեղծ գուցե ժպիտներ են գալիս, գուցե շատ այսպես նորից կրկնում եմ, շատ անհատական բաներ եմ խոսում, բայց շատ կարևոր է։ Վերջի անգամ երբ են ձեզ լողացրել։ Ես կարծում եմ, որ պատասխանը կլինի հետևյալ ձև, 99% կհնչի այսպես, մանկությունում, համաձայնեք ինձ հետ, թե չէ, մանկությունում են լողացրել մեզ, երբ որ մենք դա չենք կարող, երբ որ ինքնուրույն չենք կարող մեզ մաքրել, գեղեցկացնել, անուշահոտ դարձնել, համաձայնեք թե չէ, չենք կարող ինքներս լողանալ, գուցե դուք ինձ ասեք մի վայրկյան, գուցե ինչ-որ դեպքեր կան, որ այո, ինչ-որ դեպքեր կային, այնուամենայնիվ, երբ որ մարդը անօգնական է, վնաս է կրել, տուժված է, գուցե վթարի է ենթարկվել, գուցե վիրահատությունից հետո է, չէ՞, գուցե ինչ-որ վնասվածք ունի, թև է կոտրել, ոտք է կոտրել, ինչ-որ դեպք է պատահել և ինքնուրույն չի, և այդ դեպքում ևս կարող են նրան լողացնել, ջրի մեջ մտցնել և նրան լողացնել։ Եվ վերջ, այլևս ոչ մի դեպքում հնարավոր չի, որ մարդը, ասեցի, 99 և 900% հիմնականում մարդն է հոգ տանում իր հիգիենայի համար, ամեն կարող եք ասել։ Եկեք միասին ծառայությունից առաջ ձեզ ուղարկել եմ մի նկար, ծառայությունից առաջ ուղարկեցի մի նկար, խնդրում եմ այդ նկարը բացեք, ձեր հեռախոսներում կա,
շատ կարևոր է։ Կարող է կողքինից կիսվել, անպայման նայեք, շատ կարևոր մի նկար է։ Շատ սիրում եմ հին ուխտը, շատ սիրում եմ հին ուխտը։ Դա հրաշալի եւ շատ կարևոր հիմք է նոր գտակարանի հիմքը։ Դուք սիրում եք հիմք։ Տիրոջ խոսքը ասում է շատ կարևոր է հիմքը, որովհետեւ ջրերը կգան, անձրևները կզարկեն եւ այդ տունը պիտի կանգնի հիմքի պատճառով։ Ստեղ տեսանք շատ տներ քանդվեցին, քշվեցին, կամուրջներ կոտրվեցին, որովհետեւ պատրաստ չէին նման արհավիրքի եւ այն իր ճուշացավ։ Տեսեք, շատ սիրում եմ ծննդոցը, ելիցը, դրանք շատ պատկերավոր ցույց է տալիս Իսրայելի պատմությունը եւ շատ հեշտ է լինում հասկանալ որոշ նրբություններ նոր կտակարանի համար։ Շատ սիրում եմ ծննդոցը, չէ՞, եւ Աստված ստեղծեց սա, ստեղծեց նա, տվեց եւ ասեց իշխեք, տիրեք, շատ հեշտ ու շատ հանգիստ հասկանում ես։ Նաեւ ելից թղթում այս հատվածը մենք երբ որ տեսնում ենք տաճարի համար պատվեր տվեց տաճարի Աստծուն երկրպագելու կանոնակարգ տվեց Տերը։ Ստեղ եք թե չէ, Աստծուն երկրպագելու կանոնակարգ տվեց։ Մինչև սրբարանը մտնելը կա ամենօրյա առօրյա մեր կյանքը քրիստոնեական։ Ստեղ եք թե չէ, ամենօրյա։ Դա արտաքին բակից երբ որ մենք մոտենում էինք, տաճարին կար զոհասեղան, որտեղ բերում էին զոհեր, կատարվում էին զոհեր։ Ամեն օր Աստծո հավատացյալ ժողովուրդը ինչ որ մի զոհության մեջ է, կլինի առավոտյան աղոթքի, կլինի զոհողությունների, բարեգործությունների, այցելությունների, չգիտեմ, պայքարների, պատերազմների, մենք առավոտ կանուխ պատերազմում ենք թշնամուտ մինչև մեր աչքերը գոցելը։ Մենք անընդհատ պատերազմ ենք զոհեր, երբ որ հին ժամանակ Իսրայելի ժողովուրդը իհարկե չէր կարող հասնել սուրբերի սրբոցի, դա վերաբերվում էր միայն քահանայապետին, բայց երբ որ զոհեր էին անում, զոհեր սեղաններ, անընդհատ կենդանի էին մորթում, անընդհատ քառատում էին, ճարպերը առանձնացնում էին, գիտեք, զոհերի մեջ, կենդանիների մեջ ճարպեր կային, որ միայն իրավունք ուներ օգտվել քահանայապետը կամ հալածում էին յուղի համար, տաճարի լույսի համար, սիմիս վեճնիկի համար։ Բայց մինչև կանցներ քահանան, նայեք ինձ, զոհեր, 24 ժամ, ծոմեր, աղոթքներ, չգիտեմ, զոհեր, տասանորդներ, աշխատանք, կարգուկանոն, խմբակ, սպևկեք, գործեր, կռիվ, պատերազմ, զոհողություններ, բայց տաճար մտնելուց երկրորդ պարագան դա ջրով լցված ավազաններ։ Ստեղ եք թե չէ, զոհեր, քրտինք, աշխատանք, քահանաների ձեռքը արյունի մեջ կորած, ոտքերը, դուք պատկերացնում եք ինչքան զոհեր կար, առավոտյան զոհ, կեսօրին զոհ, երեկոն զոհ, հետո կար շաբաթական, հետո կար ամսեկան, հետո կար տարեկան, ամբողջ Իսրայելն էր հավաքվում։ Զոհեր, արյուն, աշխատանք, մեծերը, հին հոգևորները կօգնեն ինձ, չէ, հավատացյալ ինչքան զոհեր, աշխատանք, ամբողջ մեր կյանքը զոհեր եւ աշխատանք եւ զոհեր։ Բայց մինչև պաշտելուն, մինչև սուրբերի սրբոց հասնելը շատ կարևոր մի տեղ կար, դա ջրով լցված ավազաններ։ Եվ ոչ ոք, ասեք ոչ ոք չէր կարող շրջանցել այդ ավազանը եւ անմաքուր մտնել սրբարանում կատարել որոշակի գործողություններ, առաջավորության հարցներ, սիմիս վեճնիկներ, 7
7 մոմակալներով դա, երբ որ դա մեր միտքն է բացվում, եւ երրորդը խնկերի ամանը, եւ վերջինը Սուրբերի սրբոցը, դա շատ լավ է, մինչեւ մենք կհանդիպենք Աստծո հետ, մեզ ամենակարևոր մի ինչքան էլ որ մենք գալիս ենք եկեղեցի, ինչքան էլ որ կարող ենք մասնակցել, ինչքան էլ որ զոհեր ու տասանորդներ տան, ինչքան էլ եւ ինչքան էլ մենք չպիտի խուսափենք այդ կարևոր պարագը։ Ջրով լի ավազանը։ Եթե մենք փորձենք չկարևորենք դա, ջրով լի ավազանը կբացատրեմ հիմա ինչա, ջրով լի ավազանը մենք կշարունակենք կատարել աշխատանք, կատարել ընթացք, կատարել պաշտամունք, լինել այստեղ, այնտեղ եւ ամենուր, կշարունակենք մնալ անմաքուր։ Ահա թե ինչու արտաքին բակից, երբ որ գալիս էին, կատարում էին այդ զոհերը, կատարում էին այդ ամենը, շատ կարևոր էր, որ այդ ամենից հետո լողանային եւ լվացվեին, մաքրեին իրենց ձեռքերը, մաքրեին իրենց ոտքերը, մաքրեին իրենց երեսը։ Ասեք խնդրեմ, դուք սիրում եք, գիտեմ, շատ քիչ մարդիկ կգտնվեն, որ դա չսիրի։ Լինում է առօրյա կյանքում, երբ որ մենք զբաղված ենք ինչ-որ գործով, մեքենա ենք նորոգում, տնային աշխատանքներ ենք կատարում, չէ՞, տուն ենք մաքրում, երեխա ենք մեծացնում, հողի հետ ենք աշխատում, մեր ձեռքերը անդադ կեղտոտ են, մենք հագնում ենք հին հագուստներ, չէ՞, որ մտնում ենք տան գործերի մեջ, ինչ ենք անում, հագնում ենք հին հագուստներ, մի տեսակ հանում ենք պաշտոնականը, մի տեսակ հանում ենք մեր հագից գեղեցիկը, մի տեսակ հանում ենք ամենը եւ հագնում ենք մի բան, որ դա որ վնասվի էլ մեզ դա մեծ ցավ չի պատճառի։ Մենք մեր հագած հագուստի հետ ձուլվում ենք։ Հնամաշ հին կստիկներով մենք մտնում ենք բոստան, հին շորերով մենք մոտենում ենք ավտոյին, բացում ենք այն, շարժիչի հետ ենք աշխատում եւ մի տեսակ ամբողջը սկսում է հնանալ, մեր ձեռքերն են կեղտոտվում, մեր մանավանդ երբ որ գործը ու փոշու յուղերի, չգիտեմ ինչ որ բաների տակ կապված գլուխ, երես, չգիտեմ, այս վերջերս մի բան էի անում, ամբողջ անգամ երեսս էր ներկոտվել, մի ներկի կարիք կար, երկաթը պետք է ծածկվեր, ամբողջովին կեղտոտվել է։ Ու պատկերացրեք, երբ որ ես մտնում եմ, չգիտեմ, մտնում եմ լոգարան, այդ սաղ ամբողջը հանում եմ իմ վրայից, դուք հանում եք, չէ, ձեր վրայից, հինը հանում եք, սաղ ամբողջը փոխվում եք, ու երբ որ չլինի ինքնագովազդանեմ, բայց երբ որ լոգարանից ելնում եմ, կանգնում եմ հայլու առաջ, մեկ-մեկ բաներ եմ անում, սեց եմ անում, և ես ինձի շատ սկսում եմ սիրել, սենց ֆիգուրաներ եմ անում, մաքուր մազերս եմ սանում, ասում, ես ինչ սիրուն տղա է։ Բայց երբ որ մոտենում եմ այդ կեղտոտ, յուղից ճակ չքված, չէ, բայց երբ այդ լոգարանից որ դուրս ես բաղնիկը ջուրը տանում է ու տանում, ինչքան շատ, այնքան մաքուր։ Ստեղ եք թե չէ, ինչքան ջուրը շատ, ինչքան լրացուցիչ նյութերը շատ, ինչքան օժանդակ նյութերը էլ մարմնի, էլ ես ինչ գիրքը, էլ ես ինչ աղոտքը, էլ ես ինչ գելերը, ես ինչ քսուկները, ես ինչ օգնողները, ես ինչ օժանդակողները, ինչքան շատ այնքան մի տեսակ պլպլան ես դուրս գալի։ Ստեղ եք թե չէ։ Եվ երբ որ կանգնում ես արդեն հայլու առաջ, եւ եթե իհարկե հայլին չի քրտնել, նայում եւ ասում ես, լսի,
Կարգին տղա է ստղել։ Եթե ինչ-որ թերություններ էլ տեսնում ես այդ մազերը, դեն ջերմակած ասում ես, չէ, դա ջերմակ չէ, դա արծաթ է, դա իմաստությունը։ Մի տեսակ օրտնված երիտասարդ ինքնագնահատականը բարձրացած դուրս ես գալի, այդպես է թե չէ։ Կամ երբ որ դուք ինչ-որ պաշտոնական տեղ պիտի այցելեք, ինչ-որ մի բանի տալիս եք ձեզ ջրի, չէ, այդպես է թե չէ։ Մի հատ ինձ նայեք ինձ։ Երբ որ պաշտոնական կարևոր հանդիպման եք գնում, գոնե մարմնի ինչ-որ մաս տալիս եք ջրի։ Ես գիտեմ երիտասարդները լսեցի չոլկեն են լվանում։ Բայց ինչ-որ մի մաս գոնե տալիս են ջրի։ Ինչու։ Որովհետև մաքուրը գեղեցիկ է։ Մաքուրը դարձնում է ձեզ ձեր ուզած, ձեր երազած, ձեր ցանկացած անհատականությունը։ Դուք տեսնում եք դրա մեջ մեծ պատասխաններ։ Գոնե ինչ-որ մի բան, բայց տալիս եք ջրին։ Ուզում եմ այսօր ասել, ինչքան էլ որ մենք կամենանք գնանք առաջ, պայքարել, մենք կշարունակենք, ինչքան էլ մենք լինենք եկեղեցում, ինչքան էլ որ մենք լինենք եկեղեցում պաշտոնատար մեկը, եկեղեցում կարևոր մեկը, եթե ջրի ավազանը խոսափում ենք, ջրի ավազանը, ձեզ ուղարկել է այդ պատկերը, խնդրում եմ ուրեմն նայեք։ Քահանան պարտադիր պետքա լվացվեր, պետքա լողանար, պետքա մաքրեր, պետքա իրան տար այդ ամենը, որ գնար իր վրայից։ Մենք կշարունակենք մնալ անմաքուր, եթե մենք չլողանանք։ Ես հիշում եմ, դուք չգիտեմ, գուցե ձեր մանկությունից հիշեք ինչ-որ մի օրինակ, հիշեք, ամեն մեկը ջրի հետ կապված մի բան կունենաք, ոնց էլ լինի, ջրի հետ կապված։ Ես հիշում եմ, երբ որ փոքր էի, 10-12 տարեկան էի, ծնողները շատ վախվորած էին, չէին թողում, որ գնայի նոր հաճնում բասեին կար, գուցե Արմինեն կհիշի, դուք կարող չհիշեք, բասեին կար, մեծ բավականին լավ մեծ բասեին էր, ջրավազանը, մեծ, շատ լավն էր։ Հետո դա քայքայվեց, փչացավ, բասեինի կողքը կարող է հիշես, չռիկ կար, բասեինի կողքը մեծ խողովակով տրամաչափով ջուր էր, այն մեծ ջրցան մեքենաների համար, որ գային ջուր լցվեին։ Մեզ մի հարազատ ունենք, կհիշես բենջոս ունենք։ Իմ հարազատ բարեկամներից մեկի անունը բենջոս էր։ Բենջոս Ասատրյան։ Թե այդ անունը որտեղից են դրել, չգիտեմ, երևի Բեն Ջոնս։ Բայց այդ Բեն Ջոնսն ով է եղել։ Ես գիտեմ, որ Բեն Ջոնս կար, կարծեմ կանադացի վազող կար այդպիսի։ Բայց դա տարիքով շատ էսկոմ էր։ Այնուամենայնիվ, չգիտեմ, որտեղից էին մեր պապերը դրել Բեն Ջոնս անունը։ Ինքը գալիս էր մեր հաճնի ջուր ցանող մեքենա քշողի վարորդն էր։ Ու գալիս էր այդ չռիկի տակից, որ իր մեծ այդ բակը լցներ ու գնար նոր հաճնի փողոցները ցաներ։ Եվ մենք հետո երբ որ գնում էր, այդ չռիկը մի կերպ բացում ենք ու կանգնում ենք այդ չռիկի տակը։ Լսում եք, այդ չռիկը այսպես մեծ տրամաչափով բաներ խողովակ էր, ու այդ խողովակի տրամաչափով այդ ջուրը հարվածում էր գլխիդ, երկար չէր կարող մնալ։ Թե չէ փայլուն կլիներ գլուխդ։ Եվ այդ չռիկը լցվում էր հարվածով քո վրա ամբողջը։ Ես կարծում եմ, որ մեր կյանքում շատ կարևոր է լինի այդ չռիկը, այդ խոսքի մեջ լինելը, լողանալը։ Մենք մեծ սիրով պատրաստ ենք ուրիշներին լողացնել, ստեղ եք թե չէ, որ դա մեծ սիրով ենք անում երբեմն, բայց անգամ ուրիշներին լողացնելը մեզ չի երաշխավորում մաքուր լինելը։ Հնարավոր չի Աստծուն պաշտելու մեջ խուսափել այդ ավազանը։ Նայեցիք նկարը, շատ կարևոր է, որ դու ունենաս անհատական ավազան, անհատական կոլեկտիվ չէ։ Եկեղեցում
գալ, ծառայել, նստել, դա պարտադիր չի դարձնում չռիկի տակ հայտնված։ Եվ ուզում եմ մի երկու համար ընթերցենք միասին և վերջացնենք։ Ելից շատ հրաշալի մի տեղ կա, Ելից 40-30, շատ սիրուն հեշտ հիշվող համարը, Ելից 40-30, որ դա այդպես է, նկարին դու կարող եք բացել նայել միասին, եկեք նայենք 40-30։ Եվ ավազանը դրավ ժողովքի վրանի և սեղանի միջև։ Եվ նրա մեջ լցվեցավ, ինչ արեց, լցելու համար ջուր ածեց։ Եվ նրանցից լվացվում էին Մովսեսը և Ահարոնը և նրա որդիքը, իրանց ձեռքերը և ոտքերը ժողովքի վրանի ինչ անելից մտնելիս։ Սա Աստված շատ կարևոր է, գիտեք, այսօր հավատացյալը, այո, եկեղեցին լավ է, այցելելը շատ լավ է, այո, խոսքը կարդալը շատ լավ է, բայց շատ կարևոր է, որ մենք ունենանք այդ ավազանի հետ առնչությունը, երբ որ մենք ունենք անձնական խոսքի, Տիրոջ խոսքն է ասում, դա ջուրն է, բավական չի, որ ուղղակի ամսել լվալ, բավական չի, չգիտեմ, մաքրություններ անել, շատ կարևոր է մտնելուց առաջ, գիտեք, կային, որ թագուհիներին Աստծո թագավորի պալատ մտցնելուց առաջ նրանց ամիսներով պահում էին յուրահատուկ ջրերի, կաթերի, քսուկների, անուշահոտ բուրմունքների, վարդերի, չգիտեմ ինչի մեջ պատրաստում էին այդ մեկ օրվա համար։ Շատ կարևոր է, որ մենք բոլորս միասին, ասա ես ունենամ ավազանի ժամանակ։ Գիտեք, հնարավոր չի մտնել, հնարավոր չի ունենալ հանդիպում ունենալով շրջանցումներ։ Համաձայնեք ինձ հետ։ Հնարավոր չի խուսափել և տեղ հասնել։ Ինչ որ գործողություններից խուսափել և տեղ հասնել։ Պետք է այդ ավազանը։ Եկեք ասենք ամեն։ Եվ մի տեղ էլ ևս կարդում եմ Եփեսացիների 5:26-ն է և վերջ, միասին աղոթում ենք։ Եփեսացիների 5:26 կարող եք նայել միասին, նայենք միասին, որ սրբացնի, գիտեք կարևոր է նոր կտակարան, որ ինչ անի, որ սրբացնի, որ ինչ անի, առանձնացնի, մաքրի, առանձնացնի, հատուկ դարձնի, ավազանի, ասեք խնդրում եմ ձեզ, համաձայնեք ինձ հետ, թե չէ, նայեք ինձ, կան մարդիկ, որոնց, չգիտեմ, հիգինա սիրող մարդկանց, կան մարդիկ, որոնք անմիջապես հոտեր են առնում, հոտեր, ես առնում եմ հոտեր, ինձ կասեմ, որ ես հոտ առնում եմ, համ առնում եմ, հոտ առնում եմ, շատ, կան մարդկանց կողքին, որ հայտնվում ես, կան մարդիկ, որոնց կողքին հայտնվելը քեզ դժվար է, և դա քեզանից պահանջվում է, որ դու ինչ-որ կերպ քո ժամանակդ այդտեղ լրացնես և գնաս, բայց կան մարդիկ հոգևոր առումով շատ դժվար է նրանց կողքին, ստեղ եք, թե չէ, կա երկու տեսակի ջրի հետ գործ չունեցող մարդիկ, որոնց հետ դժվար է թե ֆիզիկական, և որոնց հետ դժվար է կանգնել մի քանի րոպե, որովհետև նրանց խոսքերի, նրանց շարժման, եթե անգամ չխոսեն, չշարժվեն, իրաց էությունից նեգատիվ է հոսում, նեգատիվ, դժվար է, դժվար, այդպես լինում է, թե չէ ձեր հետ, երբ որ լինում են մարդիկ, որ կողքը կանգնելը դժվար է, ֆիզիկապես և տեսնում ես, որ հոգևոր առումով ևս դժվար է, որտեվ ինչ որ անընդհատ պետք է հրմշտոց լինի, եթե այդ հրմշտոցը չկա,
խոսքերով կա, եթե խոսքեր չկա, չգիտեմ, իր անձից դա բխում է։ Դրանք խոսում են մի բանի մասին։ Դրանք խոսում են մի բանի մասին, որ մարդ չունի ավազան եւ մարդ, որ խուսափում է ավազանից։ Անպայման նայեք այդ նկարը։ Իսրայելի բոլոր ժողովուրդը, բոլոր հավատացյալ ժողովուրդը չի կարող այդ ջրի հետ գործ չունենալ եւ տեղ հասնել։ Եկեք սա կարդամ եւ աղոթենք։ Մաքրվի авазանի մաքրությամբ խոսքով, русском, чтобы осветить и очистив банную водную посредством слов. Ռուսերենում ասում է բան, բաղնիկա, խոսքի բաղնիկ։ Շատ կարևոր է, երբ որ քո կյանքը լսեք ինձ, խնդրում եմ ձեզ, ձեր կյանքը պետք է լինի Աստծո խոսքի հետ դիալոգ, երկխոսություն, չլինի մանալոգ, որտեղ այսօրվա այդ հոտերը, այդ դիսկոմֆորտը գալիս է նրա պատճառով, որ մարդ միայն ուզում է լողացնի իր խոսքերով, իր Աստվածաշունչը բռնելով իր ձեռքին, բռնում է ձեռքին, երաժշտությունը դնում է ինչ որտեղ, որ դա ցանկությունն է լողացնել մարդկանց, բայց ոչ ինքը լողանալ։ Ասեք խնդրեմ, որ դուք լոգանք եք, ախր չէ որ դա տեսեք շատ պարզ է, շատ հեշտ է, երբ որ դուք մաքուր եք, դուք ինքներդ ձեզ հաճելի եք, այդպես է թե չէ։ Երբ որ դուք գեղեցիկ եք, երբ որ դուք հրավիրված եք շատ կարևոր մի տեղ, մանավանդ շատ կարևոր մի հարսանիք, որտեղ բոլորը մտածում եք, որ ձեզ պիտի նայեն, դուք անում եք անհավանական։ Գրանցվում եք ստիլիստների մոտ, գրանցվում եք սայտերում, փնտրում եք լավագույնը, որպեսզի այդ օրը անգամ հարսին իր ողջ հմայքով ծածկեք։ Ողջ հմայք, երբեմն լինում ասում եմ ամենայն անկեղծությամբ, լավ, թողեք ասեմ, լավ, երբեմն ասում եմ, լսի Արմինե, լսի կամ մյուսները դու կարող եք ծածկել դա։ Երբ որ դուք գեղեցիկ եք, գեղեցիկը մեկնաբանվում է բոլոր դիտողների կողմից, հասկանում եք, երբ որ դուք մատչելի եք, երբ որ դուք հասանելի եք, երբ որ չկա հոտ, չկա նեգատիվ, չկա բացասականը, նշանակում դուք արել եք բոլոր process-ը։ Շատ կարևոր է, որ դուք ձեր կյանքում ունենաք այդ ավազանի ժամանակը։ Ինչքան էլ որ մարդիկ փորձում են սեփական ավազանը չունենալ, ինչքան էլ որ մարդիկ փորձում են, արի ես քեզ բացատրեմ, արի ես քեզ կքարոզեմ, արի ես քեզ կասեմ, արի իմ երաժշտությունը լսի, արի իմ Աստծուն պաշտի, արի այսպես, արի այնպես, շատ կարևոր է որ անձնական ավազան ունենալ, որտեղ Տիրոջ խոսքն է ասում, տեսեք, ինչպես է գալիս փրկությունը, տեսեք, որը սրբի ավազանի մաքրությամբ խոսքով, чтобы осветить ее, очистив банную водную посредством слов. Եվ դա նույնը տեսնում ենք Տիտոսում, Տիտոս 5:26, շատ կարևոր է, որ ամեն մեկս ունենանք ավազանի ժամանակ, լսում եք թե չէ, շատ կարևոր է, որ դուք ունենաք ավազանի ժամանակ, Տիտոս 5:26 անպայման ներողություն 3:5 դա Եփեսացիների 5:26 է։ Մենք ինքներս պետք է ցանկանանք նրա խոսքը։ Մենք ինքներս պետք է, գիտեք, ահա թե ինչու երբեմն մարդիկ խուսափում են ավազանից։ Հասկանում եք Քրիստոսի բույրը ավազանից հետո է երևում, խոսքի մեջ, ավազանի մեջ մաքրված հարս, ստեղ եք թե չէ, այսօր մաչելի եմ խոսում, հասանելի է չէ, մաքրված, լվացված, մենք ինքներս պետք է ցանկանանք, մտնենք այդտեղ, մաքրել մեզ, տրորել մեզ, պատրաստել մեզ խոսքը, որտեղ մենք տեսնում ենք դա է Աստծո կամքը, բարի և կատարյալ։ Ամեն կարող եք ասել։ Չի կարելի խուսափել, հնարավոր չի։ Եվ այսօր իմ կոչն է մեզ բոլորիս
չխաբվենք։ Մենք ինքներս պիտի ցանկանանք քծվել գլխով, ահա ինչու մենք երբ որ ջրի մկրտություն ենք տալիս, մենք ճիշտ է, դա երբեմն ձեռքով ենք դա անում ջրի մկրտության ժամանակ, որ անկղմվի մարդը, բայց անգամ դա էլ երաշխիք չի։ Դա պիտի մարդը ցանկանա, ասի ես այո բապտիսո եմ ուզում, բապտիսո, ես անկղմվում եմ Քրիստոսի մեջ, այո խոստանում եմ, այո ինքնատում ես եմ ատում։ Լսում եք թե չէ, բայց նայում ես մարդիկ բամբասում են, ատում են, խուսանավում են, փախնում են, ինչքան էլ որ երկեր, բիբլիաներ, բայց միևնույնն է մարդը մի տեսակ տեսնում ես, որ մի տեսակ այդ պատկերի մեջ հակասություն կա, մի տեսակ հակասություն կա, որտեվ բոլոր ջրերը թվարկված ինչ որ մեկի համար է, բայց ոչ իր հպարտության, իր գոռոզության, իր չկամեցողության, իր անհնազանդության, ինչու չնայվ նախանձի։ Ինքը պատրաստ է քարոզել նախանձի համար ուրիշին, պատրաստ է խոնարհության կոչեր անել ուրիշին, պատրաստ է ամեն բան լողացնի ում կամենաս, բայց ոչ ինքը։ Մենք պետք է ցանկանանք, մենք ինքներս գանք մեր մտնենք այդ խոսքի մեջ, ավազանի մեջ ու ասենք Տեր, Պետրոս ասեց ոչ, ոչ, այդպես չասեց ոչ, ես կներեք մի փոքր ինտերպրետացիա, հիշում եք, երբ որ Տեր Հիսուսը մեր Պետրոսի ոտքերը լվար ասեց, այ քեզ բա, դուք հասկանում եք ինչ արտեր ունեն, մի հատ նայեք ինձ, էլի խնդրում եմ, Տեր Հիսուսը ամենակարող Աստված, Աստծո որդին, թողելով երկնքի գա հրեշտակների գովքը եկել աստեղ, երկիր մարդկանց, մարդու Պետրոսի ոտքերն է լվում, և Պետրոն ասում է, ոչ, իմ ոտքերը չես լվա, մի լվա, ինչու, որտև Պետրոսն էլ պետք է լվար, նույնը պետք է աներ։ Եվ Հիսուսն ինչ ասեց, իմ հետ բաժին չունես։ Հա, լավ, Սուտիկի բաժինի անունը, որ լսեց բաժին, բաժինը կարևոր է, հենց մի ինչ-որ խոսքի, կաշարքի, ինչ-որ մի պարգևի, շնորհքի, նվերի մասին լսում ենք, հա, լավ, դե եթե որ բան չի հասնելու, լավ, ուրեմն ոչ միայն ոտքերս, ամբողջը լվա, չի ասում, ոտքերը դա կեղտոտ։ Մենք պիտի ցանկանանք, այո, լվա Տեր, Տեր լվա իմ բերանը, լվա իմ սիրտը, լվա իմ շուրթերը, լվա ինձ, ամբողջովին լվա իմ շուրթերը, իմ սիրտը լվա Տեր, հարևանիս նստածի համար չէ, եղբորս, մայրիկիս, բարեկամիս համար չէ, կոլեկտիվ չէ, ամեն մեկը այդ ավազանի մոտով անհատա, լսեք, խնդրում եմ նայեք ինձ, կոլեկտիվ չէր, մեկը չի լվացվում բոլորի համար, ամեն մեկը այդ ավազանի մոտով պիտի անցնի, և ինքը շահագրգռված պետք է լինի, շատ լվացվի, վայ լվամ ստեղ, ոյ հանկարծ ականջները չթողեմ, ոյ հանկարծ սա չթողեմ, վայ սրտիս ծածուկ ունտենամ, ինչ եմ պահել, լվա Տեր, լվա սիրտս, լվա ամենը, լվա ծածուկն էլ, նա էլ լվամ, լավ, նա էլ լվա, նախորդում 5 ժամանակ, դա արում էր քահանան ամբողջ Իսրայելի համար, բայց դա քիչ օգուտ եղավ, բայց հիմա մենք տեսնում ենք վերիվար, վարագույրը պատրված է և ամեն մեկս պիտի մտնենք, բայց նույն ճանապարհով անմաքուրը չի մտնի երկնքի արքայություն, շատ կարևոր է, լողանալ, այդքան դժվար չի, չէ, լողանալ, մաքրվել, խոսք, մաքրվել, երկխոսություն, ոչ թե դիալոգ, ոչ թե մանալոգ, այլ դիալոգ, շատ կարևոր է։ Տարիների ընթացքում դրա համար, գիտես, երբ որ սկսում ես, ես ուզում եի հարցնել, բա դուք խիչ եք ինձ հարցնում, բա որակը ինչի մասին էր, վերջը պատգամը, որակը։ Գիտեք, տարիների ընթացքում ես
այս խելագար, հիմա էլ այս արհեստական ինտելեկտը, ես 2-3 օր այս արհեստական ինտելեկտի հետ եմ, ինքը դեռ թերի է, դեռ անելիքներ կա, բայց ասում եմ վճարովին ավելի բոմբա, բայց ես կարծում եմ դեռ շատ թերի է, բայց ամենը դեռ առջևում են, 1-2 տարում, շատ բաներ դուրս կգա շրջանառությունից, հասկանում եք, գնալով մեկ գլխավոր ճաշակ կա զարգացնելու, ստեղ եք թե չէ, ես էլ չեմ չեմ կարողանում լսել շատ քարոզիչների, այլևս ուղղակի չեմ կարողանում լսել, ինձ համար հիշում եք, երբ որ մենք խանութ ունեինք, երաժշտական գործիքների խանութ, մեր առաջի դիվիզը, առաջի ու վերջի դիվիզը այդպիսին էր, այդպիսին էլ մնաց եւ մինչեւ այդ խանութը, որ անցավ պատմության մեջ։ Մենք ունեինք մեկ դիվիզ, ձայների աշխարհում նոր, կամ միակ ձայն։ Այս ամենի աշխարհում մնում այս ձայների, այս խելագար կոնկուրենցիայի հիմա չինացի կա անվճար Չինաստան, անվճար GPT-ին ամերիկացիներին վճարում, բայց շուտով այս ամենը սատանայի գալուստի նախապատրաստումն է, որ այդ ամենը հնարավոր լինի կառավարել, սա բացառիկ, միայն սա Աստծո խոսքի հետ կապ չունեցողները կհասկանան, ստեղծվում է մի մարմին, որ կատարյալ կերպով կկառավարի այս աշխարհը։ Արհեստական բանականություն, մենք մտածում ենք պոզով պոչով է գալու սատանան, արում է ասա, ինչ ասում ես անում է, նկարը տուր էս կանի, էս եւ այլն, շատ բաներ դեռ չի անում։ Ես տեսա, խափում ասում եմ, նստի, սպասի, հեսա կտանք, նստում սպասում, հələ չի կա, ասում է, չէ, գիտես, ուղարկի նկարը տեսի շտեղը։ Երևի իմը դեմո վերսիա է, երևի, ստիծո վերսիա է։ Մի խոսքով պետք է ցանկանալ, եւ վերջինը, որ ուզում եմ ասեմ, երկու դեպքում էլ, տեսեք, լավ, ես վերջացնում եմ, երկու դեպքում էլ այդ մարդիկ կենթանի են, որ երկու դեպքում էլ այդ մարդիկ կենթանի են, որոնցից նեգատիվ է գալիս, որոնցից ոչինչ տեղի չի ունենում, նրանք չեն մահանում, նրանցից ոչինչ տեղի չի ունենում, ուղղակի տարբերությունը մեկի մեջ է, մեկը ունի խոսքի ավազան, իսկ մյուսը չունի խոսքի ավազան, ունի ցանկություն, սեփական բաղնիկ, ում ասես լողացնի, ում ասես մեծարի, իջացնի, ում ասես պատրաստ է ուղղություններ ցույց տալ, խելք սովորացնել եւ այլն, բայց մյուսը օր-օրի, ասեք խնդրեմ, ախր կան ձեր ցուցակներում, օրինակ ես լսեցի իմ երեխաները շատ են սիրում յուռահովին, շատ են սիրում, ուղղակի դա հնարավոր չի թաքցնել, ասում են այս մարդը այսպիսին է, ես վստահ եմ, որ Աստված շատ ունի այդպիսիները։ Շատ հաճելի է, շատ լավ է, որ մենք դրանք օազիս են եւ մի կաթիլ մաքուր օդ են գոնե այդպիսի մարդիկ որ կան, մենք ամեն անգամ նայում ենք, կան լիքը շատ մարդիկ, որոնց այդ շատ հաճելի է։ Նրանք ուղղակի ոսկե ֆոնդ են, վերացող տեսակ են, որովհետեւ ավազանի մեջ, եթե չեն ապրում, ապա հաճախակի գոնե ավազանի մոտով են անցնում։ Ավազանի միջով են անցնում։ Եկեք կանգնենք ոտքի։ Հալելույա, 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 սիրելի Տեր, սիրելի Տեր, սիրելի Տեր, սիրելի Տեր, սիրելի Տեր, հալելույա, եկեք աղոթենք միասին այսօր և խնդրենք, որ Տերը մեր սրտերում այսօր աշխատանք անի։ Եկեք խնդրենք, որ նա խոսի մեզ այսօր
Աստծո քաղցր ներկայությունը աշխարհի ամենաթանկ օծանելիքի անգամ մոտիկ չի սիրելներ։ Քո վրայից այնպիսի բույր, այնպիսի շքեղություն ու ճոխություն կգա, երբ որ դու ունենաս ավազանի այդ մաքրությունը։ Թագուհիներին 6 ամիս առաջ պատրաստում էին թագավորի հետ հանդիպման։ Ունեցեք ավազանի ժամանակ։ Հնարավոր չի լինելու, հնարավոր չի։ Պատկերացնում եք, եւ այդպես գանք հայտնվենք ինչ որտեղ, ինչ որ բան, դա ողբերգություն է։ Դա Աստված դա չէր ուզում մեզանից։ Նա ուզում էր մաքուր, ավազանի շփում, խոսքի շփում։ Մի տեսակ այլևս չեմ կարողանում լսել մարդկանց, չեմ կարողանում լսել տարբեր երաժշտություններ։ Հաշված մարդիկ են ինձ համար մնացել ձայների աշխարհում։ Մի հատ կամ երկու հատ գլխավոր եւ 1-2 ձայներ, որ դեռ ես լսում եմ։ Ես կարծում եմ կգա ժամանակը, որ կմնա մի հատ ձայն եւ վերջ։ Ստեղ եք թե չէ։ Ստեղ եք թե չէ, ասեք որ ստեղ եք։ Ձայների աշխարհում միակ ձայնը, մի հատ ձայնը։ Ահա թե որտեղ է ճաշակը, ահա թե որտեղ է ամենաբարձրը, ամենավեհը, ամենասիրունը, ամենաբուրումնավետը, ամենաճոխը, երբ որ մենք ունենք ավազան, մեզ հնարավոր չի կորցնել, կորել, մոլորվել, հնարավոր չի ուղղակի։ Մեզ ոչ կխաբեն, ոչ մեզ կգցեն, ոչինչ մեզ հետ տեղի չի ունենա, եթե մենք ունենք ավազանի ժամանակ։ Ավազանը քեզ առանձնացնում է։ Կարող ես փակել աչքերդ եւ ասել՝ Տեր, ես ուզում եմ այսօր երբ որ վերջանա ծառայությունը, ուղղակի մի հրաշալի երաժշտություն դր եւ ասա, ես ուզում եմ մտնեմ հիմա այդ ավազանը։ Ես ուզում եմ, որ դու լվանաս իմ արունոտ ձեռքերը, քրտնած, հոգնած ձեռքերը։ Ես ուզում եմ, որ դու լվաս ինձ ամբողջովին, մաքրես ինձ ամբողջովին։ Ես դա ուզում եմ։ Գիտես, դու կարող ես հիշել քո կարիքները, քո անհրաժեշտությունները, քո պետքերն ու ինչքերը, բայց Տիրոջ խոսքն ասում է՝ փնտրեք նրան, փնտրեք նրա արքայությունը, եղեք նրա խոսքի մեջ, այդ ամեն ինչը որ նա չտածես։ Ստեղ եք թե չէ։ Այսօրվա ձեր արտնությունը, ձեր օրհնությունը, ձեր ուրախությունը, անձնական, ծնողների, ամուսնություն, մյուս ամեն ինչի արմատը գցեք նաև ավազանի մեջ։ Ավազանի մեջ։ Մի մտածեք, լողացնեք ինչ-որ մեկին, խելք սովորացնեք ինչ-որ մեկին, ցույց տաք սխալներ, արի ես քեզ կմաքրեմ, ոչ, այսօր դու լավ բան ես անում, դու աշխատանք, զոհեր ես անում, լսում ես, զոհեր ես անում, աշխատանք, օրնի բուն, ձեզանից շատերը հերոսներ եք, իսկապես ինձ համար հերոսներ եք, ամենայն, չասեք, դե էլ մի լավ, չէ, հերոս եք ինձ համար, հերոս եք, հերոս եք, հերոս եք, հերոս եք, հերոս եք, բայց շատ կարևոր է, դու քեզ համար այսօր որոշում կայացնես, ճաշակ եմ մի տեսակ փնտրում, այսօր ճաշակի քաղց ունի իմ սիրտը, ճաշակի բարձր, ով կա նրանից ավել բարձր սիրելներ։ Չեմ իմտացի ասա սա էլ անեմ, նա էլ անեմ, ես դե գալիս եմ, դե ես մասնակցում եմ, դե ես կամ, սենց էլ որ լինի վատ չի, գրված է ավազանով պետք է անցնել, այդ սաղ ընդեղ, անտես, հա, ընդեղ, դեսպոես, անտես, պետք է մտնել, լսեք, ես աղոթում եմ քո համար, ինձ համար ևս, այսօր մենք աղոթում ենք, ես շատ եմ խնդրում, աղոթում ինձ համար,
որ նրա այդ չռիկի տակ նորից ավելի ու ավելի ժամանակ ունենամ ավազան։ Ամեն կարող ես ասել, սիրելի Տեր, աղոթում ենք քեզ այսօր, եւ նրանք, ովքեր որ մեզ դիտում են, Տեր, թող ունենան այդ խոսքի ավազանը, եւ դա նրանց կդարձնի հատուկ։ Պատկերացնում եք այդ փոքրիկ բանը, ոնց եմ ես ուզում որ դուք հիմա տեսնեք, այդ փոքրիկ բանը ձեր անցաթուղթն է։ Ախր լսեք, զոհեր չէ։ Տիրոջ խոսքն ասում զոհեր չէ, այլ ողորմություն եմ ուզում։ Լսում եք։ Այդքան արել եմ, ով է գնահատել, գնահատողը գնահատում է։ Նրանից այս կյանքը շատ անարդար է ստեղծված, քանի որ անարդարը գլխավոր այստեղ է։ Շատ անարդար է լինելու։ Մի փնտրեք պատասխաններ չեն տալու, մի փնտրեք։ Մենք աղոթում ենք այսօր, որ դու դառնաս որպես նմուշ ճաշակ որակ։ Իսկապես ես այսօր փնտրում եմ դա, եւ իմ կյանքում շատ ձայներ արդեն էլ կարևոր չեն։ Շատ ձայներ էլ կարևոր չեն, էլ անհրաժեշտ չեն։ Այդ փոքրիկ ավազանը գտեք շատ հարցերի պատասխան։ Խոսքի բաղնիկը, լսում ես, եկեք գնանք խոսքի սաունա բաղնիկ։ Գնանք խոսքի մեջ ամեն մեկիս համար։ Մենք եւ ձեռք ունենք եւ ոտք ունենք։ Մենք հաշմանդամ չենք, հիվանդ չենք, լսում եք, եւ թշնամին պարտված է մեր կյանքում։ Մենք կարող ենք եւ պարտավոր ենք մտնելու այդ բաղնիկը եւ ունենալու այդ ավազանի ժամանակը։ Երեխաներ, ծնողներ, ամուսիններ, աշխարհ, ես կգտնեմ ժամանակ, դուք սպասեք, ես հիմա մտնում եմ լողանալու, չէ՞ որ դուք ասում եք սպասեք, մտնեմ լողանալու եմ։ Ձեր լողանալը տևում է 15-ից մաքսիմում 30 րոպե։ 15-ից 30 րոպե ամեն օր։ Շաբաթը ամեն օր, ինչ որ 2 օր է, 1, չգիտեմ, ինչ որ ժամանակ, հիգիենայի, նայեք ինձ, հիգիենայի զգացումը ամեն մեկի մոտ տարբեր են, մեկը ամեն օր, մեկը օրը մեջ, մեկը 3 օրը մեջ, բայց ոչ շատ հեռու, հասկանում եք, անմիջապես կզգան անմիջապես տոնայնությունից, էլ չասած մյուս։ Ես այսօր ուզում եմ, որ դուք ինձ սրտով լսեք, ոչ թե ականջներով։ Կզգան եւ զգում են, մենք միշտ մտածում ենք, որ մենք ուրիշներից ավելի խելացի ենք, չեն տենա, չեն ջոկի, կտենան եւ կջոկեն, որ վաղուց ավազանի միջով չենք տեղ հասել։ Ավազան, ասա աշխարհ, սպասի, ես 15-20 րոպե, 30 րոպե ունեմ, ես հիմա մտնեմ մի հատ ավազան դուրս գամ։ Ով կասի այդպես, ով կասի, ես մտնում եմ հիմա ավազան եւ դուրս գամ։ Եվ դուք դուրս կգաք նոր բույրով, գեղեցկությամբ, հմայիչ, ձեր սանրվածքը սիրուն կլինի եւ քամին կխփի ձեր երեսին եւ դուք կուրախանաք, որ ձեր շորերը մաքուր են, ձեր մազերը քամուց քշվում են գեղեցիկ։ Ավազանի միջով գտեք շատ պատասխաններ այսօր։ Ավազանի մեջ, ախր այս մարդը, ախր այն մարդը, գնա կծվի ավազանը։ Ինչ տարբերություն, կոլեկտիվ չի լինելու։ Ամեն մեկը հատիկ անցնում էր այդ ավազանի միջով։ Եղեք օրհնված, պահեք այսօրվա խոսքը, եւ սա ձեզ միշտ կգեղեցկացնի։ Եթե համաձայն եք, ասեք ամեն։ Այս խոսքը ձեզ կգեղեցկացնի աննման բույրով, ինչպես որ նայեկից վերջացնում եմ Մովսեսն էր փայլում եւ նրան չէին կարողանում տեսնել։ Գիտեք ինչու, որտեղ Աստծո
փառավոր ներկայությունը կար։ Դա 1 մայիս Մովսեսի վիճակում էր, այսօր նոր կտակարանի ժամանակ բոլորը կարող են։ Ոչ միայն Մովսեսն էր հանդիպում, այսօր մենք բոլորս կարող ենք հանդիպել։ Բոլորս։ Եվ դու դուրս կգաս։ Այս աշխարհի բոլոր լվացկատները չեն կարող լվանալ եւ դարձնել այդպես հմայիչ ու մաքուր ու փայլուն քեզ։ Եղիր օրհնված։ Խնդրում եմ, պահիր սա եւ եթե համաձայն ես, որոշում կայացրե եւ ասա ամեն։ Ամեն։